Միքայելը պատգամավորական խմբակցության անունից ելույթ կունենա պարոն Հայրապետյանը։ Պարոն Հայրապետյան, ամեցիք։ Հարգելի գործընկերներ, նախթույլ տվեք շնորհակալություն հայտնել Լուսավոր Հայաստան։ Պարոն Մարուկյան, կարևոր բան եմ ասում։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ լավ գաղափար տալու համար կառավարության, բայց ուզում նաև ասել, որ սա բխում է ձեր նախկինում արված հայտարարություններից, երբ դուք ասում էիք, որ մշտապես ուզում եք աջակցել, օգնել, որպեսզի հաջողի ի վերջո։ Ես կարևոր եմ համարում ևս մեկ անգամ բարձրաձայնել այդ մասին։ Բայց չեմ ուզում, որպեսզի մենք ընկնենք ծայրահեղությունների մեջ, որովհետև օրինակ մեր հանձնաժողովում ձեր գործընկերներ Տիկին Կոստայանին և պարոն Բաբայանին կարող եք հարցնել, վստահ եմ չգիտեք, որովհետև եթե իմանայիք նման հրատորը կայ հանդես չէիք գա։ Մի հետաքրքիր նոր օրենք կա, որի հետ կապված մենք պատվիրակել ենք Տիկին Կոստայանին, որպեսզի Կոկինոյի մասին օրենքը, որպեսզի դա ևս գա ընդդիմությունից, ցավում եմ, որ չգիտեք։ Պետք է միակողմանի հարցին չնայել։ Սա ինքը պարոն Գորգիսյան, ես լուրը լսել եմ, ես հարգալից եմ վերաբերվել, ուրեմն տեղից ոչ մի խոսք։ Պարոն Գորգիսյան, լռեք։ Ոնց դուք լռեք։ Ժողովրդան, ուրեմն ինձ հա։ Ժողովրդան, մի րոպե պարոն Հայրապետյան, մի րոպե, պարոն Գորգիսյան, ժողովրդան, ես չեղավ, մեկը գրանցվում է, գալիս է ամբիոնի մոտ խոսում է, մյուսները լսում են։ Եթե ասելիք կա, վեր են կենում, գրանցվում են, գալիս են ամբիոնի մոտ խոսում են, ես ինչ սպան։ Լավ, ուրեմն լավ, պարոն Գորգիսյան, հիմա ձեզ եմ ասում, ու մի մյուս գործընկերներին, փոխեք ձեր հրատարակությունը և ոճը, սա խնդրանք է, սա խնդրանք է, բայց նաև չեմ ուզում ընկալու որպես սպառնալիք, որ եթե դուք չփոխեք այս ամենը, մենք կփոխենք մեր ոճը։ Եվ ես չեմ ուզում որևէ մեկը խապնելու մեր երիտասարդ տարիքին, իսկ դուխի հետ կապված, ինձ թվում է առնվազն այս հատվածը պրակտիկորեն ապացուցելա, որ ունի։ Դե ու պարոն, հա, իդե պարոն, պարոն Մարուկյան, ուրեմ լրեք տեղ մի, արգելի գործընկերներ, լրեք ասեցի, այ քեզ բան, դու չի, դու կա ձեզ համար, դու, արգելի գործընկերներ, պահպանեք աշխատանքային ռեգլամենտը և հնարավորությունից օգտվելու, խոսելու հնարավորություն բոլոր ունեն, սահմանված կարգով իրականության, պարոն Ֆիաջան, պարոն Մարուկյան, ելույթ է ունենում ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, երիտասարդության, սփյուռքի, սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը։ Շատ ցավում եմ ձեր համար, որ մինչև հիմա չեք ծանոթացել։ Միացեք, միացրեցա։ Ուրեմն հետագայ մի 10 րոպե, որ ունենամ, կանրադառնամ ձեզ առհասարակ, պարոն Մարուկյան, մի չարաշայք ու մի հակաճառեք տեղից, սա մեկ, ու ինչ վերաբերում է պարոն Դանյանին, մատ հարցնամ, դուք ուզում եք ունենալ այն քաղաքական հետագիծը, որ ունեք, թե այնպիսին, որ պարոն Մարուկյան ունի։